Սյունիքում թեժ վիճաբանություն է տեղի ունեցել Վահե Հակոբյանի և Ռոբերտ Քոչարյանի միջև։ Հունիսի 7-ից ընդրարշավի մեկնարկի հենց սկզբից Քոչարյանը մեկնեց Սյունիքի մարզ և այնտեղից փորձեց մեկնարկել իր քարոզարշավը։ Արդեն 2 օր է, ինչ Քոչարյանը շարունակում է ելույթներ ունենալ Սյունիքի տարբեր համայնքներում, հույս ունենալով, որ գոնե Սյունիքում էժան շահարկումներով կհաջողվի ժողովրդի մի մասին քաշել իր կողմը։ Բայց արի ուտես, որ անգամ մանիպուլյացիոն և էժան շահարկումները, ինչպես նաև հանցավոր կապերը, արդյունք չեն տալիս։ Հրապարակները կիսադատարկ են, մարդ չի հավաքվում, Քոչարյանն էլ, ով մեծ հույսերը կապում Սյունիքի հետ, արդեն իսկ գիտակցում է ընտրություններում իր պարտությունը, իսկ այսօր անգամ Քոչարյանի «կրելու ենք» կոչին անգամ արձագանքողներ չկային։ Մեր տեղեկություններով այսօր վիճաբանություն է տեղի ունեցել Քոչարյանի և Սյունիքի նախկին մարզպետ Վահե Հակոբյանի միջև։ Քոչարյանը մեղադրանքներ է հնչեցրել Վահե Հակոբյանի հասցեին, մեղադրելով վերջինիս անգործության մեջ, որ հանրահավաքներին չի կարողանում մարդ հավաքել, միայն մեծ-մեծ խոսում է։ Բանը հասել է նրան, որ Քոչարյանն անգամ հայհոյել է Վահե Հակոբյանին, իսկ վիճաբանության ներկաներին հազիվ է հաջողվել հանդարտեցնել Վահե Հակոբյանին և Ռոբերտ Քոչարյանին։ Դուք ստոր եք, այնքան, որ քաղաքական խաղերի մեջ երեխաներին եք ներքաշում, ձեր կառավարման տարիներին էլ մենք ունեցել ենք գերիներ, բա ինչու՝ Նանե Արզումանյան։ Նանե Արզումանյանը Facebook-յան իր էջում գրառում է կատարել, որում անդրադարձել է Սերժ Սարգսյանի այն հայտարարությանը, որում ասել էր, թող Փաշինյանը իր Աշոտիկին տա մեր գերիների դիմաց, որին էլ քիչ առաջ կանդրադառնան Նիկոլ Փաշինյանն ու Աշոտ Փաշինյանը։ Գրառման մեջ մասնավորապես ասվում է. «Դուք ստոր եք, այնքան, որ քաղաքական խաղերի մեջ երեխաներին եք ներքաշում, ձեր կառավարման տարիներին էլ մենք ունեցել ենք գերիներ, ինչու՞ մի անգամ ձեր ընտանիքի անդամների հետ չփոխանակեցիք, այնքան հեշտ ու հանգիստ եք բոլոր նահատակված տղաներից ու գերիներից խոսում, քանի որ ոչ մեկդ ձեր մաշկի վրա չեք զգացել այդ նույնը. Կարչեք Նիկոլ Փաշինյանից ու ինչ ուզում եք, ասեք նրան, որովհետև արժանի է ու ամենաշատը նրա համար, որ ձեզ վերակենդանացրեց, բայց նրա որդու հետ գործ չունեք, չի կարելի», գրում է Նանե Արզումանյանը։ Երաշխավորեցին ծնցումներին, դա դուք եք արել,
Դա դուք եք արել եւ դրանով ապացուցել եք նաեւ, որ դուք իսկապես Հայաստանում բացրագույն տեր եւ իշխանություն եք։ Ես էլ ուզում եմ ասել, որ վերջին ամիսներին մեզ շատ են ասել, սրանք կարդաց են աթոռից, սրանք ես ինչպես կպած են աթոռից, մենք իշխանությունը այո ասել ենք, ժողովրդին ստացած իշխանությունը չենք կարող զիջել որևէ ուժի։ Եմ ենք ասել ենք, մեր ժողովրդի ստացած իշխանությունը մենք կարող ենք միայն ժողովրդին վերադարձնել։ Եմ մենք վերադարձրել ենք իշխանությունը ձեզ։ Այս խորհրդանական ընտրությունների գլխավոր եւ առանցքային իմաստը այն չի, մենք այս խորհրդանական ընտրությունները չենք կազմակերպել, որ մենք մնանք իշխանության, մենք խորհրդանական ընտրությունները կազմակերպել ենք, որ դուք լինեք իշխանություն։ Անկախ նրանից, ով կլինի կառավարությունում, դուք պետք է լինեք իշխանություն։ Եվ ես ուզում եմ, որ դուք տեսնեք, զգաք, որ այսօր, հենց այսօր դուք Հայաստանում բարձրագույն իշխանություն եք, որովհետև ինչ որոշում ուզեք կկայացնեք։ Ուզեք։ Այո, այո։ Մեկը մի ժամանակ մի բան էր ասում, հիմա ես դուք եք դրա տնօրենը, որ ասում եք, ուզենք 60 կխփենք, ուզենք 70, հիմա դուք ուզենք 60 կխփենք, ուզենք 70 կխփենք, ուզենք 80 կխփենք։ Սա Եվ մենք հնազանդ ենք լինելու, տեսեք շատ կարևոր առանձնահատկություն։ Ես օրինակ ասում եմ, Հայաստանի Հանրապետության ժողովրդի ցանկացած որոշման ամբերապահորե ենթարկվելու եմ։ Եթե դուք որոշեք, որ մենք այլևս չպետք է լինենք կառավարություն, մենք չենք էլ քննարկի դա, խոնար եւ հնազանդ կենթարկվեք ձեր որոշմանը։ Ես կոչ եմ անում եւ ակնկալում եմ, բոլոր ուժերը նույնը պետք է ասեն, որովհետեւ ինչ նշանակում այսօր ինչ որ մարդիկ խոսում են ընտրությունների կեղծիքներից, ժողովուրդ դուք մեր իշխանությունից տեսել եք եւ դուք հավատում եք, որ մենք ի վիճակի ենք ընտրություն կեղծել, մենք չենք կարող ընտրություն կեղծել մի պարզ պատճառով, որովհետև մեր իշխանության ծագումը ձեր ձայննա, եւ մենք ասել եմ առեկներով, ես իմ ձեռները կկտրեմ Հայաստանի Հանրապետության քաղաքացու մի քվեի չեմ դիպչի, ինչ ուզում ալի դա բացառված բանա, եւ բոլոր ուժերը պետք է հայտարարեն, որ իրենք Հայաստանի ժողովրդի կացված որոշմանը հլու ենթարկվելու են։ Այն մարդիկ, ովքեր ասում են կապ չունի ժողովուրդում կընտրի, մենք հետո ենթընտրական պրոցես ենք անելու, ես ենք ոչ մի բան էլ չենք անելու, որովհետև ժողովրդի որոշման դեմ որևէ մեկը չի կանգնել, կարող կանգնել ինձ սկսած, մյուսներին վերջացած։